Սիրելի թոշակառուներ, նվազագույն կենսաթոշակը դարձնելու ենք 100 000 դրամ, միջինը 150 000 դրամ։ Մինչև 74 տարեկան թոշակառուներին իրենց ցանկության դեպքում ապահովելու ենք աշխատանքով։ Կհարցնեք ինչ գումարներով և ինչպես։ Հիմնավորեմ։ Հայաստանում ապրում է 500 000 թոշակառու։ Որպեսզի յուրաքանչյուր թոշակառու ստանա նվազագույնը 100 000 դրամ կենսաթոշակ, անհրաժեշտ է 600 միլիարդ դրամ։ Հայաստանում շահումով խաղերի և խաղատների տարեկան շահումները կազմում են շուրջ 8 տրիլիոն դրամ։ Կրկնում եմ, 8 տրիլիոն դրամ, որոնք չեն հարկվում։ Մենք այդ շահումների համար սահմանելու ենք 10% եկամտային հարկ, որը կկազմի, ուշադրություն, 800 միլիարդ դրամ։ Արդյունքում բյուջե մուտքագրված գումարները կուղղվեն ոչ միայն կենսաթոշակի բարձրացմանը, այլ նաև սոցիալական այլ խնդիրների լուծմանը։ Եվ սա ուղիներից միայն մեկն է։